Ճնշում, մեծ ճնշում է Հայաստանի վրա։ Թուրք-ադրբեջանական երկյակը շտապում է, քանի մեր պետությունը ծնկած է, պարտված ու հայկական շահն առաջ տանող, պաշտպանող իշխանություն չկա։ Ստանալ ավելին ընդհուպ մինչև հայկական պետականության ոչնչացում։ Вооруженные люди заходят, откусывают кусок Армении, становятся и говорят: «Мы уйдём». Какая к дьяволу делимитация? То есть ресурсов у Армении для того, чтобы за столом переговоров представлять из себя какую-то, иметь какой-то ресурс, чтобы отстаивать свои интересы, нету. В такой ситуации это не переговоры, а давление называется. И то, что делает, вот прихожу в этом вопросе к окончательному резюме. То, что делает Азербайджан, называется давление. Արցախի հարցը լուծված չէ, լայնամասշտաբ պատերազմն է ընդամենը ավարտվել, այլ պատերազմները շարունակվում են արդեն Հայաստանի տարածքում ու սահմաններին։ Придут русские. Русские встанут на эти границы, мы их уговорим, и они будут отделять нас от азербайджанцев. Окей, как тактическое решение хорошо. Но, во-первых, русские приходят довольно медленно. Они, может, приходят довольно быстро для себя, но довольно медленно для нас, потому что временные парадигмы у нас разные. То, что асимметрия, то, что нам нужно вот прямо сегодня и сейчас, для русских можно пару лет подождать. Но кто контролирует Севлич? Арцах или Азербайджан или Республика Армения? Им наплевать. Բոլոր սահմանամերձ գոտիներում, որտեղ հայ բնակություն կա, աստիճանաբար ստեղծել պայմաններ, վիճակ, որտեղ գյուղացիները դուրս գան այդ տարածքից։ Դա դեռ քիչ է, հիմա Ադրբեջանը նոր մարտավարություն է զբաղեցնում։ Գյուղերին հարակից շրջաններում մարդիկ հողով չեն ընտանիք պահում, հողի հետ աշխատանքով անցնում պայելով չէ։ Մարդիկ գնում են աշխատանքի, ինչ-որ ձեռնարկություններում, դա դիմաց վարչատրություն է ստանում եւ պահում են ընտանիք։ Հիմա Ադրբեջանը թիրախավորվել է սահմանային գոտիներում մեր արտադրական միավորներին։ Հայաստանում ներքաղաքական օրակարգն է արդեն թելադրում Ալիևը, ամենակոռումպացված, գրեթե բռնապետության վերածված, բայց պատերազմ հաղթած Ադրբեջանը երրորդ պետությունների ձեռքով է դա անում։ Օրինակ իբր կոմունիկացիաների, ճանապարհների ապա շրջափակում կամ Միջանցք Սյունիքով անվան տակ քաղաքական լուրջ պրոյեկտ է իրականացնում։ Նրանք, ովքեր որ պլանավորել են, որ պատերազմը թե Արցախը անցնում, իրենք չզոհացեցին բոլոր այն օղակները սկզբից անձերի տեսքով, Մամել Գրիգորյան, պատականը Ռոբերտ Քոչյան հայտնեց բանդում, Յուրի Խաչատուրովը, գեներալներին, բոլոր փորձառու գեներալներին մեկ ուսացրեցին, դա քիչ է, հրամանատարներ նշանակեցին և Արցախում, և Հայաստանում մարդկանց, որոնք չունեին համազորային կրթություն։ Համազորայինը, երբ որ ամբողջ մարդը դու կարողանում ես վարել։ Չեք տեսել, չեք նկատել, որ նորաթուխ ոստիկանների համազգեստը շատ-շատ տիպիկ նման է ադրբեջանական ոստիկանության համազգեստին։ Չեք նկատել, հա, իրոք։ Հարմարեցնում են, էլի արդյոք։ Հա, բայց պիտի մտցնեն, ինտեգրեն հայերին թուրքի հետ։ Եսա Փաշինյանի կամ Փաշինոգլի, ոնց ուզում եք անվանեք այդ կենտանու, ծրագիրը, որ լինի նույն է, դե լինի նույն է, սատք է ձեր ազիզը, գնացեք ընդեղ նույնականացվեք էլ, ազատ եք մեզ ձեզանից։ Ես իշխանազավթին հարկավոր էր մի բան, բանակը կազմալուծել վերջնականապես և այդ կազմալուծման ընթացքում կարողանալ, նորից եմ կրկնում, ակցիայի մեջ պահելով բանակը, կարողանալ կատարել այն ադրբեջանի համար կարևորագույն երազանքների խնդիրը լուծել, ինչ որ ինքը հիմա ինչի համար ինքը շարունակում է իշխանության, Հայաստանի իշխանության մնալ։ Հրացի Սաֆարյան, Լրաբեր։